Բարև ձեզ, այսօր Նոյան տապանի զրուցակիցն է Լիբանանի ազդակորաթերթի գլխավոր խմբագիր Շահան Գանտահարյանը։ Պարոն Գանտահարյան, Լիբանանում մայիսի 8-ին նախատեսված են թիմ ընտրություններ, ինչպիսին է հայկական համայնքի ներգրավվածությունն այդ ընտրություններում։ Այո, ուրեմն Լիբանանում այս կիրակի սկսվեն ինքնագարավարական մարմինների, քաղաքապետական խորհրդների եւ թահավեդերի ընտրություններ։ Լիբանանահայ համայնքը աշխույժ ներգրավված է այս գործընթացներին և առաջատրած տեղնազուներ տարբեր քաղաքապետական խորհրդների, քաղաքապետների և թահավեդերի պաշտոնների համար։ Կարող եմ ասել, որ Լիբանանահայ համայնքում կուսակցական մագարտակներում այսօր գա ընդհանուր համախոհություն։ Հիշեցնեմ, որ դեռևս Լիբանանի խորհրդարանին չի հաջողվել ընտրել հանրապետության նախագահ, որոշակի դրական դեղաշարժ գա այս ընտրությունները ժողովրդավար հիմունքներով անցկացնելու և խորհրդանական ընտրությունների համար ընդրական նոր օրենք մշակելու առումով։ Պարոն Գանտահարյան, 3 մամուլի ազատության օրն էր, ինչպես է գնահատում հայկական մամուլի գործունեությունը քարորիա պատերազմի օրերին և դրանից հետո։ Շնորհավորում եմ բոլորիս մամուլի օրվա առիթով, գարձում եմ այն դիտարկումը, որի վրա պետք է կենտրոնանանք այսօր, հայ մամուլի կամ ընդհանրապես հայկական լրատվամիջոցի բարակային ճգնաժամային դեղեկատվություն հասկացողությունն է, նկատի ունենալով մեր սահմանների կամ շփման գծերի վրա արձանագրվող իրադարձությունները։ Գարձում եմ, որ այստեղ լուրը արագ թողարկելու, սկայացումս լինելու լրագրողական պրակտիկան պետք է մղվի երկրորդ պլան և հավաստիությունն ու հակառակորդի դեղեկատվական արշավներին չներկայացվելու ստապությունը պետք է լիարժեք աշխատի։ Նրա համար հայկական լրատվատաշտը ռազմական գործողությունների և ստեղծված իրավիճակների մասին բացառապես պիտի օգտագործի մեր երկու պետությունների պաշտպանական համագարկերի մամուլի ծառայությունների թողարկած լուրերը։ Սա ի վերջո դեղեկատվական պատերազմ է և պատերազմի դեպքում ինքնուրույն չեն աշխատում, դա կարող է վնասել մեզ և օգնել հակառակորդին։ Կարծում եմ, սակայն, որ գայծագնային պատերազմի օրերին հայկական լրատվամիջոցները այս առումով դրական նկատելի կետեր են արձանագրել։ Մաղթենք, որ խաղաղությունը վերահաստատվի և ԶԼՄ-ները վերադառնան բնականոն աշխատանքի։ Շնորհակալ ենք, պարոն Գանտահարյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Մինչ նոր հանդիպում։